Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը կնոջ և երեխաների հետ միասին մասնակցել է Երևանի կենդանաբանական այգու տարեշրջանի բացմանը։ Ավանդույթի համաձայն տարեշրջանի բացման կապակցությամբ քաղաքապետի հանձնարարությամբ կենդանաբանական այգու մուտքը բոլոր մանուկների համար անվճար էր։ Փոքրիկ կենդանասերների տոնական բարձր տրամադրությունն ու ուրախ մթնոլորտն էլ ապահովված էր ամենուր։ Այգու տարբեր հատվածներում փոքրիկ այցելուների համար կազմակերպվել էին բազմաբնույթ միջոցառումներ, փոքրիկներին դիմավորում էին հեքիաթների սիրված հերոսներն ու ծաղրածուները։ Քաղաքապետ Տարոն Մարգարյանը այգու տնօրենի ուղեկցությամբ շրջել է այգում, ծանոթացել կենդանիների համար ստեղծված պայմաններին։ Այգու տնօրենը քաղաքապետին զեկուցել է, որ նախորդ տարվա ընթացքում նախանշված աշխատանքները հիմնականում կատարված են և բոլոր այն պահանջները, որոնք առաջադրվել են քաղաքապետարանի կողմից, հետզհետե կյանքի են կոչվում։ Զրուցելով լրագրողների հետ՝ քաղաքապետ Տարոն Մարգարյանը նախ շնորհավորել է բոլորին կենդանաբանական այգու տարեշրջանի բացման կապակցությամբ և ընդգծել, որ այգու զարգացման ծրագրերը լինելու են շարունակական։ Միշտ էլ մեր ծնողները մեզ բերել են կենդանաբանական այգի և այդ ավանդույթը շարունակում ենք այսօր։ Քանի որ վերջի ժամանակաշրջանում շատ չեմ եղել ընտանիքի հետ, այսօր փորձեցի իմ փոքրիկների հետ, երեխաների հետ այցելել կենդանաբանական այգի։ Գոնե օրվա մեջ մեկ ժամ նվիրել իմ ընտանիքին։